Բարև ձեզ։ Իրավագիտակից քաղաքացի հեղինակային հաղորդաշարի այսօրվա թողարկմանը խոսել եմ այն մասին, թե ինչպիսի կարուսած պետք է ունենա պայմանագիրը։ Քաղաքացիական իրավահարաբերությունները կիրառող պայմանագրերն ունենում են ինչպես նմանություններ, այնպես էլ տարբերություններ։ Սովորաբար պայմանագրերն ունենում են հիմնական կառուցվածք, ինչի մասին կխոսեմ այս տեսանյութում։ Առաջին՝ նախաբան կամ ներածական մաս, որը ներառում է պայմանագրի անվանումը, համարը, կնքման ամսաթիվը, կողմերի անուն ազգանունները կամ անվանումները, պայմանագիրը ստորագրողների կարգավիճակը եւ լիազորությունները հաստատող փաստաթղթի անվանումը։ Երկրորդ՝ պայմանագրի առարկան, այսինքն քաղաքացիական իրավունքների օբյեկտները, ինչպիսիք են՝ գույքը, աշխատանքները եւ ծառայությունները, տեղեկատվությունը, մտավոր գործնեության արդյունքները եւ ոչ նյութական բարիքները։ Երրորդ՝ կողմերի իրավունքներն ու պարտականությունները։ Չորրորդ՝ պայմանագրի գինը եւ վճարման կարգը։ Հինգերորդ՝ պայմանագրի լրացուցիչ պայմանները, ինչպիսիք են՝ հազման ընդունման կարգը, գործողության ժամկետը, պայմանագրի լուծման հիմքերն ու կարգը, կողմերի պատասխանատվությունը, գաղտնիության պայմանները, վեճերի լուծման կարգը եւ այլն։ Վեցերորդ՝ պայմանագրի այլ պայմանները, ինչպիսիք են՝ կողմերի միջև կապի հաստատման միջոցները, պայմանագրի օրինակների քանակը, փոփոխություններ եւ լրացումներ կատարելու կարգը եւ այլն։ Յոթերորդ՝ կողմերի վավերապայմանները, ինչպիսիք են՝ կազմակերպության անվանումը, իրավաբանական եւ գործնական հասցեները, հարկ վճարողի հաշվառման համարը, բանկային վավերապայմանները եւ այլն, 8-րդ՝ պատասխանատու անձանստորագրությունները եւ կնիքները։ Հետևեք ավելի փաստաբանական գրասենյակի էջին եւ եղեք իրավագիտակից։ Շնորհակալություն։